Ազատության ստուդիայում հյուրընկալել ենք քաղաքագետ, ազգային ժողովի, արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին նախագահ Հովհաննես Իգիթյանին։ Շնորհակալություն պարոն Իգիթյան մեր հրավերը ընդունելու համար, և հայտնի է, որ այսօր Սերժ Սարգսյան աշխատանքային նայեցով մեկնել է Սոչի հանդիպելու Վլադիմիր Պուտինին, դեռ հանդիպման մասին չկա նորություն, այսինքն կարծես թե դեռ չեն հանդիպել, Պուտինը դեռ Նեթանյահուի հետ է հանդիպում անցկացնում, և ձեր կարծիքով ինչով է պայմանավորված այս այցը, կարծես թե օրակարգում շատ հրատապ հարցեր չկային։ Իրոք հրատապ հարցեր չկան առնվազն Պուտինի կողմից։ Այսինքն, եթե այցի նախաձեռնողը լիներ Սերժ Սարգսյանը, ես կասեի, որ Հայաստանը շատ հարցեր ունի Ռուսաստանի առջև բարձրացնելու, կապված թե այդ բոլոր նշված, օրակարգում նշված բոլոր հարցերի հետ կապված, թե ՀԱՊԿ-ի հետ կապված, որովհետև անընդհատ Հայաստանի հանդեպ ագրեսիվ գործողությունները արդեն հասել են, արդեն գնում են ոչ թե Լեռնային Ղարաբաղում, այլ հասել են Հայաստանի հուսիսային սահմանը, և արդեն այստեղ Հայաստանը պետք է բարձրացնի, առնվազն փորձարկի, անկախ այդ բանից կաշխատի թե դա ոչ, բայց պետք է բարձրացնի և փորձարկի այդ ՀԱՊԿ-ի բոլոր միջոցները ագրեսիվ, ադրբիջանի ագրեսիվ գործողությունների դեմ, ԵՏՄ-ի հետ կապված անընդհատ պրոբլեմներ են առաջացնում, առաջանում տնտեսական մեր արտահանող կազմակերպությունների նկատմամբ, և թվում է, թե ինչպես եղել է նախկինում Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները մինչև Մաքսային միության կամ ԵՏՄ-ի անդամակցությունը, այդպես էլ հիմա շարունակվում են, և Լեռնային Ղարաբաղի հետ կապված այստեղ էլ Հայաստանը շատ հարցեր ունի բարձրացնելու հենց արդեն Ռուսաստանի առջև, կապված թե զենքի հետ, թե այդ զենքի կիրառման հետ հայերի, հայկական կողմերի դեմ, թե Հայաստանի, թե Լեռնային Ղարաբաղի, և նաև մի հարց, որը շատ կարևոր է, հատկապես հաշվի առնելով վերջի սկանդալը կապված իսրայելական ընկերության հետ։ Ահա նայեք, հա, իսրայելական ընկերության մի աշխատակիցը ցույց էր տալիս, հա, ադրբեջանական այդպես ռազմական գործիչներին, թե ինչպես պետք է օգտագործեն իրենց այդպես տեխնիկան անօթաչու թրչող այդ համակարգը, և հենց տեղում է կիրառում, իսկ մենք ռուսական, ադրբեջանական մամուլից հատկապես գիտենք, որ նաև ռուսական այդպես ինստրուկտորները, հա, գործում են այնտեղ և սովորեցնում են հիմա Ադրբեջանին, թե ինչպես պետք է կիրառվի ռուսական զենքը, որը որ անհամեմատելի է այն փոքրիկ զենքերի հետ, որը Ադրբեջանը ստանում է Իսրայելից, խոսքը գնում է այդպես ՍՊՕԿ, ՍՄԵՌՉ և այլ մասսայական ոչնչացման մոտ զենքերին, հա, և այստեղ ինձ թվում է, որ Հայաստանը կարող էր բարձրացնել այդ հարցը։ Ահա, ամեն դեպքում օրակարգը կարծում եք Հայաստանի կողմից պիտի կբարձրացվի այդ հարցը, կբարձրացվեն այդ հարցերը Սերժ Սարգսյանի։ Ճիշտ ասած, ես չեմ հավատում, որ կբարձրացնի, որտեղ իմ կարծիքով Սերժ Սարգսյանը հիմա այլ նպատակներ ունի և այլ հարցերով է զբաղված, հիմնականում այդ ներքին այս պարլամենտական անցումային իրադարձությունների հետ կապված, բայց եթե ես այնտեղ լինեի, կամ եթե ինձանից կախված լիներ, կամ ես խորհուրդ կտայի, Սերժ Սարգսյանին բարձրացնել հենց այս հարցերը։ Բայց ձեր կարծիքով ներքին օրակարգի հարցեր են այնտեղ բարձրացվելու առաջ։ Ես ենթադրում եմ, հա, երբ որ այդպես են գրել, ինչպես որ գրվել են, քննարկվում են տարբեր հարցեր, իսկ վերջում կգրեն, որ կողմերը բարեկամական մթնոլորտում քննարկել են ԵՏՄ-ի խորացումը, ՀԱՊԿ-ի, չգիտեմ, կազմակերպչական հարցերը և նաև Լեռնային Ղարաբաղի լուծման ուղված Ռուսաստանի ջանքերի ընդհանուր ձևակերպում։ Ինձ թվում է այդպես։ Պարոն Իգիթյան, մամուլը այսօր նկատեց, որ Սերժ Սարգսյանի հետ հենց նույն օրը Սոչիում է գտնվում նաև Բենյամին Նեթանյահուն, և կարծես թե պատահական չհամարեցին, չնայած Բենյամին Նեթանյահուն և Սերժ Սարգսյանի հանդիպումը այնտեղ չկա, նախատեսված չէ, բայց այդպես չեն գուցե և չեն բացառում, որ հնարավոր է նաև Հայաստան-Իսրայել այս վերջին սկանդալը ինչ-որ ձև միջնորդավորված կամ ինչ-որ կերպ քննարկվի այդտեղ։ Դուք պատահական եք համարում, որ նույն օրը այս երկու երկրների ղեկավարները հենց այնտեղ են, հանդիպում են Պուտինի հետ։
Նախ ես գտնում եմ, որ դա ոչ թե պատահական է, այդպես ստացվեց, որ հիմա Պուտինը Սոչիում է եւ հանդիպում է Նետանյահուի հետ, իրանք հիմնականում քննարկելու են Իրանի հետ կապված հարցերը, իսկ Հայաստանի հետ այլ հարցեր. Բայց դուք ճիշտ եք նշել հարցը, բայց ես ուրիշ կտրվածքով կնայի։ Նայեք, հա, այդ սկանդալը կապված կոմերցիոն ընկերության կողմից փորձարկումները ըստ էության տեղում, հա, ռազմական գոտիում, այդ հարցը ոչ թե Հայաստանն է բարձրացել, այլ հենց ինքը Իսրայելը։ Եթե նորմալ իրավիճակում լինեինք, մենք մեր դիվանագիտական կողմը պետք է աղմուկ բարձրացներ, նոտայից սկսած մինչև հայտարարություններ, բայց քանի որ Իսրայելը շատ ավելի զարգացած երկիր է, այդ հարցը բարձրացվել է հենց իրանց ներքին օրենսդրության հետ կապված։ Եվ բայց բոլոր դեպքերում ես գտնում եմ, որ Սերժ Սարգսյանը, եթե դիվանագիտությունը այստեղ չի աշխատում, գոնե օգտագործելով իր կոլեգայի, իսրայելի կոլեգայի այնտեղ գտնվելը, պետք է այդ հարցը կարգավորեր։ Բոլոր դեպքերում, գիտեք ինչ, անկախ այդ բանից, արդյունք ինչպիսի կլինի, պետությունը պետք է իր դժգոհությունը հայտնի։ Օրինակ, մենք գոհ ենք, որ այդպես խորանում է իսրայելական, ադրբեջանական ռազմական համագործակցությունը այս դեպքում ուղղված Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի դեմ։ Պարզավոր դժգոհ ենք։ Այդ դժգոհությունը, ինչպես որ կյանքում, այդպես էլ դիվանագիտական ճանապարհներով պետք է բարձրացվի։ Ես գտնում եմ, որ Սերժ Սարգսյանը ինքը իր նախաձեռնությամբ պետք է պահանջեր, խնդրեր, պահանջեր, չգիտեմ, հանդիպումը, հենց ֆորմալ, ոչ ֆորմալ էական չի, եւ այդ դժգոհությունը հայտնել ուղղակի ձեռքը։ Եվս մեկ մտահոգություն է այսպես շրջանառվում, որ Սերժ Սարգսյանը երբ է մեկնում Մոսկվա, Սոչի, այսինքն Պուտին-Սարգսյան հանդիպումը կայանում է այդ Եվրամիության հետ հերթական համաձայնագրի ստորագրումից մի քանի ամիս առաջ։ Դարձյալ կարևոր ստորագրում է նախատեսվում Եվրամիության հետ, և դարձյալ Սերժ Սարգսյանը անակնկալ այց է կատարում և հանդիպում է Վլադիմիր Պուտինի հետ։ Սա ձեր համար վտանգ ներկայացնում է այս հանդիպումը, արդյոք Եվրամիության հետ հարաբերություններին հնարավոր է դարձյալ որոշ խոչընդոտներ ստեղծվեն։ Նայեք, հա, եթե մենք համեմատենք այս փաստաթղթերը, որոնք եղել են Հայաստան, Եվրամիություն մինչև 2013 թվականի սեպտեմբերը եւ այս նախագիծը, ապա նրանք լրիվ տարբեր փաստաթղթեր են։ Բայց չի հրապարակվել, չէ՞, այս նախագիծը։ Նշանակություն չունի։ Մի բան հրապարակվել է, մի բան պարզ է, որ այն նախկինում եղել է հիմնական տնտեսական մասը, որը կոչվում էր խորը եւ համապարփակ ազատ գոտու ստեղծելը, սա էր հիմնական հնարավորությունը Հայաստանի համար, որ Հայաստանը կարող էր օգտագործելով այս հնարավորությունը այդպես կտրուկ շրջադարձային առաջընթաց ունենալ տնտեսական առումով, հաշվի առնելով, որ բացվում էր այդպես 500 միլիարդ բավականին վճռաունակ անդամներից բաղկացած շուկան, հա, Եվրամիության շուկան։ Եվ այն ժամանակ Ռուսաստանի համար սա էր հիմնական խոչընդոտը, ոչ թե խոչընդոտը, այլ անհամաձայնությունը, սպառնալիքը այդ 6 երկրների կողմից։ Սրանով այդպես տնտեսական գիծ էր քաշվում եւ նաեւ քաղաքական այս 6 երկրների եւ Ռուսաստանի միջեւ, երբ Ռուսաստանը պայքարում էր այն համաձայնագրի դեմ։ Վերցնենք այս նույն համաձայնագիրը, որ այսօր ունենք, այ անկախ այդ բանից, ամբողջությամբ մենք ունենք տեքստը, թե ոչ, այս ընթացքում այդ հայտարարությունները, որոնք հնչել են տարբեր կողմերից, եւ հայկական եւ եվրամիության, ցույց են տալիս, որ այս նախորդ համաձայնագրից հանվել են այն բոլոր կետերը, որոնք այս կամ այն ձևով կարող են ոչ բարենպաստ լինեին Ռուսաստանի համար։ Պարզ լեզվով այդպես էլ ասում են, որ այն մասով, ինչքանով որ չհակասի Հայաստանի եվրասիական միությունում անդամակցությանը։ Եվ ես ենթադրում եմ, որ հիմա այդպես զուտ դեկլարատիվ քաղաքական բնույթի փաստաթուղթ է, որը ճիշտ ասած ես չեմ տեսնում, ինչու պետք է Ռուսաստանը խոչընդոտի։ Եվ ես իմ կարծիքը ասեմ, ինձ թվում է, որ այս աղմուկը կապված Հայաստանի կողմից ստորագրելուն կամ ոչ ստորագրելուն գալիս է ավելի շատ իշխանական կողմից։ Այս ինտրիգը այդպես կցվել է իշխանական ճամբարից, որ հետո ասեն, ահա նայեք, դուք ասում էիք, իսկ մենք ստորագրել ենք։ Հիմա որևէ խոչընդոտ չկա։ Եվ այդ հարցը ընդհանրապես չի քննարկվում։ Ես չեմ տեսնում որևէ խոչընդոտ Ռուսաստանի համար։
դա այն ընդհանուր համաձայնագիրն է, որը որ բոլոր երկրները կարող են ունենալ եվրոպական հետ, այս կամ այն մի քիչ ես կո, մի քիչ են կո։ Իդեպ ոչ եվրամիության, այլ եվրասական տնտեսական միությանը կարծես թե ցանկություն է հայտնել միանալ Թուրքիան, ամեն դեպքում նման հայտարարություններ հնչել են։ Սա ձեր կարծիքով ինչի մասին է վկայում, Թուրքիան պարզապես շանտաժի է ենթարկում Եվրամիությանը, թե լուրջ մտադրություններ ունի և դեպքում Հայաստանը ինչ պետք է անի։ Թուրքիան այսօր Եվրամիության մաքսային միության անդամ է, ազատ գոտու այդպես լիարժեք անդամ։ Եվ այս հանգամանքը բավականին տնտեսական օգուտներ է բերել Թուրքիային։ Հիմա եթե մենք խոսենք շրջանառության մասին, հարևտրային շրջանառության, ապա այսօր Ռուսաստանը ինչ-որ խոսում է 50 միլիոնի մասին, դոլարի մասին, հա, կամ եթե նայենք ներդրումային ֆոնի մասին, ապա ֆոնին, ապա ուրեմն խոսքը գնում է 600 միլիոն մոտավորապես դոլարի Ռուսաստանի կողմից այդպես ասած ներդրման, իրականում դա այդ վիլաների եւ փոքրիկ ռեստորանների վաճառքը այս ռուսական առանձին ֆիզիկական անձանց եւ Թուրքիայի կողմից էլ ես չգիտեմ 50 կամ 60 միլիոն դոլարների մասին։ Իսկ Թուրքիան Եվրամիություն միլիարդներ, հարյուրավոր միլիարդների մասին է խոսք գնում, թե ներդրումային, թե արևտրային շրջանառության։ Եվ քանի որ մենք գիտենք արդեն, թե մեր մաշկի վրա էլ ենք զգացել, որ ԵՏՄ-ն բավականին կոշտ պայմաններ է դնում անդամ երկրների վրա, որ նրանք այլ երկրների հետ չկարողանան ունենալ ազատ արևտուր և բավականին բարձր մաքսաչափեր, որոնք թելադրվում են հիմնական մարմնի կողմից, ոչ թե որոշվում են պետության կողմից, ապա Թուրքիան բավականին շատ կորուստներ ունենա, նրա համար ես այս գործընթացին նայում եմ ոչ թե տնտեսական տեսակետից, այլ զուտ քաղաքական, որ ինչ որ մեկը, թե Թուրքիան, թե Ռուսաստանը, ինչ որ այլ այդպես կողմերին ուզում են ինչ որ բաներ ցույց տան կամ սպառնալիքի ձևով կամ չգիտեմ այլ նպատակների համար։ Եվ ուշագրավ է նաև, որ Հայաստանի և Ռուսաստանի նախագահների այս հանդիպման նախորեին, նախաշեմին հայտարարվեց, որ Ռուսաստանը և Թուրքիան ստորագրել են այս 400 զենիթահարթիրային համակարգերի վաճառքի պայմանագիր, այն դեռ կարծես թե ուժի մեջ չի մտել, հայտնի չէ թե քանի նման համակարգ է, որքան է կազմում ամբողջ պայմանագրի արժեքը, բայց հայտնի է, որ ստորագրվել է։ Եվ մենք այժմ առաջարկում դիտենք այս մասին պատմող տեսանյութը, ապա նաև կքննարկենք այդ թեման։ Ռուսաստանն ու Թուրքիան ստորագրել են հակաօդային պաշտպանության S-400 համակարգերի արգու վաճառքի մասին պայմանագիրը, հաղորդում է ռուսաստանյան պետական ՌԻԱ Նովոստի գործակալությունը։ ՌԻԱ Նովոստին ներկայացնում է Ռոսոբորոն էքսպորտի գլխավոր տնօրեն Ալեքսանդր Միխեևի խոսքերը, մեջբերում եմ. Պայմանագիրը ստորագրված է, սակայն դեռ ուժի մեջ չի մտել, մեջբերման ավարտը։ Ռուսաստանցի պաշտոնյան հավելել է, որ աշխատանքը շարունակվում է, մնացել են տեխնիկական նրբություններ։ Միխեևը մանրամասներ չի նշել, ռուսական S-400 քանի համակարգ է վաճառվելու Թուրքիային և որքան է վճարելու Անկարան։ Ամերիկյան Jamestown հիմնադրամի անվտանգության հարցերով վերլուծաբան Էդուարդ Աբրահամյանի խոսքով նման պայմանագրի ստորագրումը նշանակում է, որ Ռուսաստանն ու Թուրքիան անցում են կատարում խորը համագործակցության։ Սա նշանակում է մի կարևոր բան Ռուսաստանի համար, որ Թուրքիան էլ չի դիտարկվելու որպես հիմնական պարնալիք, չի դիտարկվելու որպես հիմնական հակառակորդ այս տարածաշրջանում, ավելին։ Այս փաստաթուղթը կարող է մեկնաբանվել, որ Ռուսաստանը մատակարարելով այս համակարգերը ոչ միայն փորձում է Թուրքիայի համար բացել իր ռազմական տեխնոլոգիաների, զինատեսակների շուկան, այլ նաև այն, որ Թուրքիայի հետ, ինչպես ես Սիրիայի հարցում, ինչպես ես Սևտովի հարցում, ինչպես ինչի՞ չէ նաև Կովկասյան հարցերում, կարելի է գալ համաձայնության և խորը համագործակցության մեջ լինել։ Bloomberg գործակալությունը դեռ հուլիսի 13-ին հայտնելով Ռուսաստանի ու Թուրքիայի միջև S-400-ի շուրջ նախնական պայմանավորվածության կայացման մասին գրել էր, որ Անկարան Մոսկվային վճարելու է 2.5 միլիարդ դոլար, որի դիմաց ռուսական կողմը 2018 թվականին S-402 համակարգ է մատակարարելու և օգնելու է, որպեսզի Թուրքիայում արտադրվեն ևս երկուսը։
Գործակալության ներկայացմամբ թեև S-400-ները չեն կարող ինտեգրվել ՆԱՏՕ-ի պաշտպանական այլ համակարգերի հետ, բայց եւ որևէ խոչընդոտ չկա, որպեսզի Անկարան դրանք տեղադրի Հայաստանի կամ Հունաստանի հետ սահմաններին, ինչը արգելվում է հակաօդային պաշտպանության արևմտյան համակարգերի պարագայում։ Bloomberg-ի հրապարակման հաջորդ օրը անդրադառնալով S-400-ների շուրջ ռուս-թուրքական հնարավոր պայմանավորվածությանը, Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Ջեյմս Մաթիսը, ըստ Պենտագոնի պաշտոնական կայքեջի, ասել էր. «Խնդիրն այն է, թե ինչպես է կապահովելու ՆԱՏՕ-ի ու ռուսական համակարգի փոխգործակցությունը. Այդ համակարգերը երբեք չեն կարող փոխգործակցել»։ Իվերջո դրանք այնպես են ստեղծված, որ չեն կարող փոխգործակցել։ Ոստի պետք է տեսնենք, արդյոք այդ գործը առաջ կգնա, արդյոք նրանք շահագործում են այն, արդյոք շահագործում են միայն մեկ շրջանում եւ նմանատիպ այլ հարցեր կան։ Մենք պետք է հետևենք այդ զարգացումներին, ակնհայտ է, որ ռուսաստանյան այդ համակարգը չի կարող փոխգործակցել ՆԱՏՕ-ի համակարգերի հետ։ Շարունակում ենք զրույցը քաղաքագետ Հովհաննես Իգիթյանի հետ։ Պարոն Իգիթյան, տեսնում ենք փաստորեն S-400 համակարգերը հնարավոր է հայտնվեն Հայաստանի սահմանին, այդպես է ստացվում։ ՆԱՏՕ-ն, որի անդամն է հանդիսանում Թուրքիան, փաստորեն չի թույլատրում այդ կոնֆլիկտային հատվածներում նման համակարգեր տեղադրել։ Եվ Թուրքիան, որ շատ վատ հարաբերություններ ուներ մինչև վերջերս Ռուսաստանի հետ, կարծես թե ջերմացնում է իր հարաբերությունները եւ անգամ զենք է գնում։ Ինչ է ստացվում սա Հայաստանի համար, ինչ է նշանակում։ Նայեք, հա այսօր Թուրքիայի եւ Ռուսաստանի համագործակցությունը համագործակցության հիմքում դրված են երկու գործոն. պերսոնալ, դա Պուտինի որպես անհատ եւ Էրդողանի որպես անհատ, նրանք շատ նման են իրար իրենց հայտարարություններով եւ իրենց միջազգային իրավունքը այո, վարկով եւ միջազգային իրավունքը արհամարելու այս կեցվածքով։ Բայց նաեւ կա երկրորդ հանգամանքը, հա։ Նայեք, Ռուսաստանն այսօր բավականին իզոլացման մեջ է։ Կարելի ասել, որ դա քաղաքական եւ տնտեսական արդեն զգոյի պետություն է։ Եվ շատ հաճախ, երբ որ Ռուսաստանը մեծ ջանքեր է այդպես գործարկում իր կողքին պետությունները ունենալու համար այս կամ այն քվեարկության ժամանակ, Զիմբաբվեից այն կողմ չի կարողանում որևէ երկիր ունենալ։ Դե Հայաստանը կա ու կա, որոշ դեպքերում Հուսիսային Կորեան, հա Սիրիան կամ ենթադրենք Բելարուսն ու Ղազախստանը կամ Ղրղստանը մաքսիմում։ Իսկ այս ֆոնի վրա ունենալ Թուրքիայի նման երկիր, որպես չեմ ասում քաղաքական այդպես աջակցող երկիր, բայց որպես դաշնակից, սա մեկ հարց։ Նայեք Էրդողանի հարց, Էրդողան այսօր ունի բավականին վատ հարաբերություններ բոլոր հարևանների հետ, նույնիսկ կոնֆլիկտային ռազմական, եւ ունի շատ վատ հարաբերություններ թե արեմուտքի հետ, թե Եվրոպայի, թե Կանադայի, թե ԱՄՆ-ի, թե այլ երկրների ասիական։ Եվ այս իրավիճակում այս երկու երկրները գնում են այդպես ասած սերտաճման, թե տնտեսական, թե ռազմական։ Ռուսաստանը նաեւ իհարկե լուծում է այդպեսի մի տերմին են հորինել, հա, իմպորտազամիշենի, չգիտեմ նույնիսկ ոնց թարգմանել, այդպես ներմուծման փոխարինող այդպես քաղաքականություն է տանում։ Եվ այստեղ Թուրքիան մեծ դեր կարող է ունենալ, որովհետև Թուրքիայի կողմից դեպի Ռուսաստան գնում են հենց այդպես ասած ընդ որում շատ հաճախ նաև եվրոպական տեխնոլոգիաներ եւ այլն եւ այլն։ Ռուսական կողմից դեպի Թուրքիան գնում էին հիմնականում ռեսուրսներ, մետաղ, նավթ եւ այլն։ Հիմա այս իրավիճակում Ռուսաստանը որևէ լրացուցիչ բան պետք է առաջարկեր Թուրքիային։ Դա այդ զենքն է։ Գումարած հաշվի առնելով ձեր ասածը, որ Թուրքիան արդեն խնդիրներ ունի ՆԱՏՕ-ի հետ եւ Ռուսաստանին դա բավականին ձեր է տալիս, ինքը հաճույքով կունենար այս տարածաշրջանում ՆԱՏՕ-ի հետ պրոբլեմ ունեցող Թուրքիան։ Հայաստանի համար ինչ կարող է նշանակել այս S-400-ների տեղադրումը, եթե դրանք իհարկե տեղադրվեն Հայաստանի սահմանին։ Սա արդյոք նշան է, որ Թուրքիան այստեղից սպառնալիք է սպասում, ինչու պիտի տեղադրի նման հատվածներում S-400-ը։ Գիտեք, առաջի հայացքից թվում է, որ Թուրքիան չի համարվում Հայաստանի համար մեկ այդպես ասած վտանգ, հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները, եւ միջ այժմ մենք Թուրքիայի հետ ռազմական
բնույթի որևէ այդպես ընդհարումներ չեն կունեցել։ Բայց նայեք, հա, այլ կտրվածքով նայենք այդ հարցին։ Ժամանակին ռազմական բազայի Հայաստանում տեղադրելու այդպես խնդիրների մեջ որպես մեկ խնդիր դրվում էր նաև Հայաստանի անվտանգության ապահովման հետ կապված հարցերը, եւ այն ժամանակ անուղակի ձևով դրվում էր հենց թուրքական գործոնը, եւ որպես երկրորդ քայլ այդ Ռուսաստանը նաև վերցրեց Թուրքիայի հետ սահմանը վերահսկման հարցը։ Եվ պատկերացրեք, այս իրավիճակում, եթե Թուրքիան դառնում է Ռուսաստանի բավականին մտերիմ նաև ռազմական գործիչ, այդ ամբողջ, այդպես ասած, մոդելը անվտանգության, որը ժամանակին կապվում է Ռուսաստանի հետ, Ռուսաստանի ռազմաբազայի հետ, ՀԱՊԿ-ի հետ կամ Ռուսաստանի ռազմական առանձին համաձայնագրերի հետ կամ համատեղ ռազմական գործողությունների հետ, դա ամեն ինչը փլուզվում է, որովհետև անընդհատ ռուսական կողմից կամ հայկական կողմից անուղակի շշուկով միշտ նշվում էր, որ մեզ պետք է Ռուսաստանը Թուրքիային դիմակայելու համար։ Այսօր այդ հարցը շատ կասկածել է դառնում։ Ա, իսկ թե այս 400-ը կդրվի այս մեր սահմաններին, թե այլտեղ, դա երկրորդական հարց է, որովհետև ճիշտ ասած ավելի շատ Ռուսաստանը թող մտա հոգվի, որ Թուրքիան ավելի մեծ հնարավորություններ կունենա խոցելու ինքնաթիռները, քան թե նախկինում, որովհետև հենց Թիրախը ժամանակին եղել են, եւ ես չեմ բացառում, որ նորից կլինեն հենց ռուսական ինքնաթիռները։ Ինչու եմ ասում, չեմ բացառում, որ նորից կլինեն, անկախ լոլիկներից, այս 400-ներից, հայտարարություններից, ԵՏՄ-ի անդամ թե ոչ անդամ, այդ անկախ այդ հարցերից Սիրիայում այդ երկու երկրները ունեն այդպես կտրուկ տարբերվող խնդիրներ, տարաձայնություններ, որոնք երբեք չեն կարող այդպես ասած համընկնել որևէ բանակցություններով։ Եթե ժամանակ ունենք, երկու խոսքով փաստորեն ասեմ, Ռուսաստանը այնտեղ այս կամ այն ձևով նպաստում է քրդական շարժմանը, այն մասով, ինչքանով որ նրանք Ասադի հետ են, և պաշտպանում է Ասադի զորքերին և այդպես ասած Ասադին, իսկ Թուրքիային այնտեղ հետաքրքրում է հակաասադական այդպես ասած գործողությունը և հակակրդական։ Այս երկու հարցերը կտրականապես շահերը համընկնում են։ Ինչ վերաբերվում է այս ISIS-ին, այդ մահմեդական պետությանը, թե Ռուսաստանին, թե Թուրքիային, դա հետաքրում է միայն այն մասով, ինչքանով որ դա վտանգում է իրենց հիմնական այդպես ասած խնդիրներին, այսինքն եթե մահմեդական պետությունը սպառնալիք է Ասադի համար, ապա Ռուսաստանը կզբաղվի նրանով, եթե նույնը Թուրքիայի համար։ Շնորհակալություն, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ես հիշեցնեմ, որ Ազատության ստուդիայում հյուրընկալել էինք քաղաքագետ Հովհաննես Իգիթյանին։